Հայդինական մեծ պատերազմի հաղթանակին եւ նրա հերոսների հիշատակի համար կառուցված Վանաձորի հուշարձանն այս տարի բարեկարգված դիմավորեց օրվա խորհուրդը կարևորող բոլոր հյուրերին։ Արձենում ենք մեր սերունդով, ու ես կցանկանայի, որ այս սերունդը չտեսնի են պատերազմերը, ինչ տեսել են մեր հայդինական մեծ պատերազմի վետերանները ու մեր Հայաստանի Հանրապետության լոռու մարզի ազատամարտիկները։ Հնչում է տոնական երաժշտություն, հոգևոր դասը կատարում է ոգեկոչման արարողություն, ապահայտարարվում է լռության րոպե։ Այսօր մեր հարգանքի տուրք մատուկ, և մեր հայրերին, և մեր մարդական ընկերներին։ Հաղթական մայիսը յուրահատուկ շուքով տոնեցին նաև մեծ ընլորեցու ծննդավայրի դստեղում, այստեղ եւս հաղթանակների մասին վկայող հուշակոթող կա։ Ալենա Հապետյան, Ժան Գալստյան, լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։